Տարվա ամենամանկական օրը Երևանում նշանավորվեց վերակառուցված ու բարեկարգված կենդանաբանական այգու բացմամբ, որի տարածքը կրկնակի ընդլայնվել է։ Հունիսմեկյան օրը այստեղ կանցկացնեն թե Երևանի, թե մարզերի բազմաթիվ փոքրիկներ։ Այստեղ երգն ու պարը, խինն ու ուրախությունը կշարունակվեն մինչև ուշ երեկո։ Բոլորին հայտնի Քարակերտ կամարաձև մուտքը հիմա վերաբացված կենդանաբանական այգու նախամուտքն է։ Կենդանաբանական այգին ամբողջությամբ տեսնելու համար հիմա այցելուներն ավելի երկար ժամանակ կանցկացնեն։ 75 տարի շարունակ նախատեսված մոտ 35 հեկտար տարածքից կենդանաբնակ էր ընդամենը 7 հեկտարը։ Փոքրիկների համար ուրախ ժամանցի հանգստի բնությանը մոտ Երևանյան այս անկյունը 16 հեկտար է զբաղեցնում։ Ես սիրում եմ կատու, սիրում եմ շուն և այլ ընտանի կենդանիներ։ Վանաձորից էլի էքսկուրսիա եմ եկել։ Մենք եկել ենք այստեղ, որ ստանանք բոլոր կենդանիներին, տեսակակարդիլը, սկարապները, բուն։ Գնալու ենք հաղթանակի փոսայգի և այնտեղ գեղեցիկ բաներ պետք է տեսնենք։ Այգին ամբողջությամբ վերակառուցելու նպատակով ներդրվել է մոտ 1 միլիարդ դրամ։ Բարեկարգվել և թարմացվել են այգու խորհրդանշական մուտքից մինչև գլխավոր անցակետ ամեն ինչ։ Ասֆալտապատվել են այգու բոլոր ճանապարհներն ու ճեմուղիները։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը վերաբացված կենդանաբանական այգու առաջին այցելուներն էին նաև հանրապետության նախագահը դստրերի և երկու թոռնիկների հետ միասին։ Շրջայցի ընթացքում երկրի ղեկավարին ներկայացվեցին վերջին տարիներին այգու զարգացման ծրագրով կատարված մեծածավալ աշխատանքները։ Տեղադրվել են նոր ցայտ աղբյուրներ, կանաչապատվել է 7000 քառակուսի մետր հողատարածք, տնկվել են նոր ծառատեսակներ և թփեր, իրականացվել են ծաղկային ձևավորման աշխատանքներ։ Բացի վերակառուցումը, բացի կենդանիների բների կառուցումը, նաև շատ մեծ խնդիր լուծվեց կենդանաբանական այգու համար, ունեցանք զոոկլինիկա, որը թե Հայաստանում, թե Երևան քաղաքում առաջինն է և սա հնարավորություն է տալիս այս կառուցած, վերակառուցած կենդանաբանական այգու զոոկլինիկա ունենալով, նաև մենք համագործակցենք միջազգային շատ կենդանաբանական այգիների հետ։ Միջազգային համագործակցության շնորհիվ հնարավոր կլինի ավելացնել կենդանիների տեսակների թիվը։ Վագրերի նախկին 100 քառակուսի մետր մակերեսով վանդակների փոխարեն հիմա կառուցվել է 5000-ից ավելի մակերեսով ազատավանդակ։ Լեմուրներն այգում իրենց առանձին կղզին ունեն, որն աշխարհում գրեթե ամենամեծն է։ Կատվային լեմուրներն այգու նոր բնակիչներից են։ Մադագասկարի էնդեմիկ տեսակի այս կենդանիները ապրում են խմբերով։ Այս ժամերին 40%-ով առավոտվա ժամերին իրենք արևային լոգանքներ են ընդունում։ Ձմռանը արդեն մենք ունենք համապատասխան վայր իրենց համար, ջերմոցային ինչ-որ ջերմիջավայր, որտեղ իրենք տաք կլինի իրենց համար։ Ազատավանդակներ են կառուցվել նաև սայմիրների, ջրասամույժների, լորիների և մայրիշխանությամբ այս սուրիկատների համար։ Բարեփոխված այգում իրենց անհամեմատ ավելի լավ կզգան նաև արջերն ու ուղտերը։ Կենդանաբանական այգին նաև ձիարշավարան ունի։ Երկու թորնիկ ունենք, այսօր բացումն է, իտիլենք թորնիկներից հետ ուրախանում են։ Հիմա շատ երազանց վիճակում է, նախկինում նմանը չի եղել։ Ամենից շատ գրավ է կապիկները։ Համառ եմ նկարելու արևով իմ ընտանիքը։ Կենդանաբանական այգու վերածնունդը հնարավոր է դարձել ամբողջությամբ Երևանի քաղաքապետարանի ներդրումների շնորհիվ։ Զարգացման ծրագրի առաջին փուլն իրականացվել է երկրորդ փուլում, մինչև 2017 թվականը նախատեսվում է ավարտուն տեսքի բերել այգու մնացած դեռևս չօգտագործվող տարածքները։ Այգին կծառայի նաև Հայաստանի կենսաբազմազանության ապահովմանը։ Պարծանքը կլինի ոչ միայն տարածաշրջանի, ապա ըստ նաև բազմաթիվ ուրեմն էքսպերտների, որոնք հրավիրված են տարբեր երկրներից, աշխարհում որպես նաև որպես երևույթ կենդանաբանական այգին մեր կարող ենք հպարտություն ապրել։ Այգին կահավորվել է մանկական խաղահրապարակներով, հանգստի ու ազատ ժամանցի հնարավորություն է ստեղծվել նաև ֆիզիկական տարբեր խնդիրներով երեխաների համար։ Տեղադրվել են ներառական նշանակության խաղահրապարակներ։ Այցելուների համար առավել որակյալ սպասարկում ապահովելու նպատակով հիմնովին վերակառուցվել է այգու գլխավոր անցակետը, որն ապահովված է էլեկտրոնային հսկիչ և գրանցող սարքերով։ Կենդանիների զարմանահրաշ աշխարհ, մանուկների մուտքը ազատ է։ Երեխաների համար է անվճար միայն։ Տոմս են գնում, անցնում են տերմինալներով, գնում են արդեն անմիջապես զբոսայգում, պտտվում են, հետո այցելում են տերարիում։ Կարևոր փոփոխությունների շարքում պատասխանատուներն ընդգծում են նաև լուսավորության նոր համակարգը, որն ունենալու է նաև գեղարվեստական լուծումներ։ Այգում զբոսանքն ավելի հարմարավետ ու հետաքրքիր դարձնելու նպատակով կշահագործվեն էլեկտրամեքենաներ։ Կանաչ շարժունակության ծրագրով կստեղծվի հեծանվակայանատեղի,
Նպատակն է տարածել կանաչ էկոլոգիապես մաքուր փոխադրամիջոցի մշակույթը։ Սա օրինակ էլեկտրական հեծանիվ է, որը ունի մարտկոց, որը լիցքավորվում է հասարակ էլեկտրական ցանցով եւ բավական երկար ժամանակ մեծ տարածություն կարող է ցուցարանով երթևեկել։ Զարգացման ծրագրերից հետո Երևանի կենդանաբանական այգին կդառնա ոչ միայն միջազգային չափանիշներին համապատասխան հանգստի գոտի, այլև աշխարհի տարբեր երկրների համապատասխան նշանակության ֆլորայի եւ ֆաունայի պաշտպանությամբ զբաղվող հասարակական կառույցների հետ ակտիվ համագործակցող մասնագիտական արդի կենտրոն։ Մայա Խաչատրյան, Արտակ Ղևոնդյան, Առաջին ալիք։